Ողջույն, հարգելի հայրենակիցներ, ինչպես հայտնի է, Քաղաքացիական պայմանագիրը եւ իր քույր կառույցը Երևանի ավագանու նիստում թանկացրել էին քաղաքային տրանսպորտը, մինչեւ 300 դրամ էր թանկանալու, եւ մեր բոլորի պայքարի արդյունքում իջեցրեցին իբր 150, բայց դա մեզ չէր բավարարում եւ մենք շարունակել ենք պայքարը։ Կիրառել ենք բոլոր գործիքակազմերը եւ բոյկոտի կոչ ենք արել։ Այդ բոյկոտը կայացել է ավելի քան 60%-ով, որովհետեւ թվերը հենց դրա մասին են խոսում։ Ինչքան էլ իշխանությունները եւ նրանց կցված շրջանակները տարածում էին, թե իբր բոյկոտը չի կայացել, դա այդպես չէ, եւ բոյկոտի կայացման մասին է վկայում այն, որ Նիկոլ Փաշինյանը հիմա համատեղ թալանի ու հանցանքի է մղում Քաղաքացիական պայմանագրի արդեն պատգամավորներին Ազգային ժողովի, քանի որ ներկայացրել է օրինագիծ, համաձայն որի չվճարող քաղաքացիները 15,000 դրամով տուգանվելու են։ Իրենք նաև մեկ այլ օրինագիծ են ներկայացրել, համաձայն որի տրանսպորտի ուղեվարձը հավասարեցվել է այսպես կոչված տեղական վճարին։ Ինչու են այդպես արել, որովհետև Հայաստանի օրենսդրությամբ տեղական վճարները չեն կարող դառնալ հանրաքվեի առարկա։ Իսկ ինչպես հայտնի է, մենք 17,000 ստորագրություն էինք հավաքել եւ քաղաքային տրանսպորտին գնին վերաբերող այլընտրանքային նախագիծ էինք ներկայացրել, եւ Մայր Հայաստանը այդ 17,000 ստորագրությամբ նախագծով տալիս էր հնարավորություն քաղաքացիներին, որպեսզի նրանք չվճարեին ավելի քան 100 դրամ, իսկ եթե 4 եւ ավելի անգամ են օգտվում տրանսպորտից, ապա գինը լիներ ավելի էժան։ Քաղաքային իշխանությունը նախ նիստի ընթացքում ավագանու մերժել էր սկզբում այդ նախագիծը, իսկ հետո արդեն արհամարհեց 17,000 քաղաքացու ստորագրությունը եւ ճողոպրեց ավագանու նիստերից, նույնիսկ բովանդակային քննարկման դաշտ չմտնելով այդ թեմայով։ Եվ մեր հաջորդ քայլը, ինչպես նախապես արդեն տեղեկացրել ենք, լինելու էր այն, որ մենք հավաքելու ենք արդեն երևանցիների 10%-ի ստորագրությունը, որպեսզի հարցը օրենքով սահմանված կարգով մտներ հանրաքվեի։ Իրենք վախեցան այդ հանրաքվեից եւ դրա համար էլ հիմա նախագիծ են ներկայացրել, համաձայն որի այդ հարցը չի կարող դրվել հանրաքվեի։ Մենք հիմա քաղաքացիներին եւս մեկ անգամ տեղեկացնում ենք, որ այդ ոլորտում կա 25-ից 30 միլիոն դոլար ստվերային շրջանառություն։ Նիկոլ Փաշինյանը փաստացի ինքը վերցնում է այդ թալանի պատասխանատվությունը իր վրա, ինքն է այդ թանկացման հեղինակը 150 դրամի, ինքն է այդ թալանի հիմնական շահառուն։ Եթե այդպես չէր, ուրեմն Քաղաքացիական պայմանագիրը եւ իր քույր կցված կառույցը չպետք է ճողոպրեին ավագանու նիստերի դահլիճից եւ պետք է բովանդակային քննարկման դաշտ մտնեին, իսկ մենք ունեինք մեր պատասխանը առ այն, որ այնտեղ գինը 65 դրամի սահմաններում է տատանվում, իրենց իսկ ներկայացրած թվերով։ Հիմա իրանք թվեր են ներկայացնում, որը օրական 200-250 հազար ուղևորահոսքի մասին է վկայում, իսկ դա խոսում է այն մասին, որ ստվերը կրկին մնում է 50 եւ ավելի տոկոս։ Այս պահին մենք ուզում ենք տեղեկացնել նաև մեր քաղաքացիներին, որ հետևեն Ազգային ժողովի քննարկումներին։ Մենք կոչ ենք անում Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներին, որպեսզի նրանք այս հարցը նույնպես հանրայնացնեն։ Այսօր, եթե չեմ սխալվում, տեղի է ունենալու Ազգային ժողովում հանձնաժողովի նիստը, համաձայն որի քննարկվելու է այդ 15,000 տուգանքի եւ տեղական վճար դարձնելու հարցը։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը օրինական բոլոր ճանապարհները փակում է սոցիալական այս կարևոր խնդիրը լուծելու համար։ Սա նշանակում է, որ հերթական սուտն ու կեղծիքն ու դեմագոգիան է բացահայտվում Նիկոլ Փաշինյանի։ Հիշում եք, 18 թվականին ինքը ասում էր, հայկական ագորայում կքննարկվեն հարցերը եւ որոշումներ կկայացվեն, այդ հրապարակում այդ դեմագոգիկ ելույթը որ ունենում էր, ինքը փաստացի հայկական ագորային ասում է ոչ, այսինքն հանրաքվեի ճանապարհը փակում է եւ դրանով իսկ ընդունում է, որ ա ինքը տարեկան 25-30 միլիոն դոլարի տրանսպորտի ոլորտում միայն այդ թալանի հիմնական շահառուն է, Երկրորդը, այս թալանը հենց ինքն է որոշում կայացրել, որ պետք է կյանքի կոչվի 150 դրամով, եւ երրորդը, հունվարից իրանք արդեն ավելի լկտիանալու են, գնալու են նոր թանկացումների։ Օրինական ճանապարհները փակված են։ Սա նշանակում է, որ քաղաքային իշխանությունը լեգիտիմ չէ։ Մենք քաղաքային եւ համապետական մակարդակով գտնում ենք, որ պետք է լինի իշխանափոխություն, որ օրինակ մասնավորապես այն նախագիծը, որը մենք ներկայացրել ենք, կյանքի կոչվի, այլ տարբերակներ չեն թողնում այս իշխանությունները եւ սրանով իսկ այն մարդիկ, հասարակության այն հատվածը, որը կարծում էր, որ առանձին վերցրած խնդիրները կարելի է լուծել, այսպես ասած, չքաղաքականացնելով հարցը, խնդիրը իշխանափոխության մակարդակի չհասցնելով, հիմա իրենք էլ կարող են համոզվել, որ նույնիսկ այս հարցերում Նիկոլ Փաշինյանը հետ քայլ չի անում եւ միայն քաղաքական փոփոխություններով է հնարավոր հասնել նաեւ այս սոցիալական խնդիրների լուծմանը։ Շնորհակալություն։ Պարոն Թևանյան, լավ, մարդիկ այդ իրավագիտակցություն ունեն, որ ինչ է կատարվելու ազգային ժողովում, չգիտեմ, կամ իրենք որ ստորագրահավաքի միացել են, այլևս դա, այսպես ասած, դեմը պատնեշ է դնում ղեկավարությունը երկրի, մարդկանց ոնց պետք է բացատրել, որովհետև արդեն մարդիկ էլ են կարծես թե համակերպել են մտքի հետ, որ 150 դրամա ու վերջ, իշխանությունների հետ երկխոսությունը, այսպես ասած, անիմաստ է։ Տեսեք, այդ համակերպվել, որ դուք ասում եք, դա մասամբ է։ Նախ եթե համակերպված լինեին, իրանք այդ նախագիծը չէին բերի, որ 15,000 դրամով տուգանեին։ Շատ պարզ տրամաբանություն կա։ Մարդկանց իրավագիտակցությունը եւ իրենց սոցիալական խնդիրների պաշտպանվածության հարցը բավական լուրջ մակարդակի է եւ իրանք բոյկոտում էին։ Այդ բոյկոտի դեմ են բերել։ Ինչ վերաբերում է 17,000 ստորագրությանը, 17,000 ստորագրությունը չի կորել, այդ հարցը մտել է ավագանին։ Ավագանիում իրենք փախել են 17,000 ստորագրությամբ նախագծի քննարկումից, դրանով իսկ եւս մեկ անգամ ցույց տալով, որ բոլոր այն փաստարկները, որ մենք ներկայացնում ենք տրանսպորտի գնի հետ կապված, դրանք ճիշտ են, իրենք հակափաստարկ չունեն, դրա համար էլ, ասենք, չմտան բովանդակային քննարկման դաշտ եւ հիմա այս ճեպտազրույցն էլ միտված է նրան, որպեսզի քաղաքացիները տեղեկանան, թե ինչ է կատարվում եւ իրենք փակում են փաստացի օրինական բոլոր ճանապարհները։ Եթե մինչ այս օրենսդրությամբ մենք արդեն պատրաստվում ենք գնալ 10% ստորագրության հավաքման ճանապարհով, հիմա իրենք ասում են, չէ, այդ հարցը չի կարող դառնալ հանրաքվեի առարկա։ Շատ լավ, ուրեմն նախ քաղաքային իշխանությունը լեգիտիմ չէ եւ առնվազն Երևանում արդեն հենց հիմա պետք է գնալ արտահերթ ընտրությունների։ Իրենք վախենում են դրանից, Փարաքարի, Գյումրի ընտրությունները ցույց տվեցին, թե ինչի են վախենում։ Իրենք զրո են, առանց վարչական ռեսուրսի առավելագույնը կարող են հավաքել 10%, այդ առումով իշխանությանը կարելի է ասել զրո, որովհետև ցանկացած նույնիսկ թուրքի իշխանությունն է դա, չնայած հիմա էլ է այդպիսի, բայց այդ իշխանությունը որպես կանոն 10% ունենում է։ Հիմա դրանից ավելի իրանք չունեն։ Գյումրի Փարաքարը ցույց տվեց, որ 20-25% վարչական ռեսուրս են կիրառում։ Հիմա նույնը Երևանում է, իրենք վախենում են դրանից, դրա համար էլ չեն խուսափում են արտահերթ ընտրություններից Երևանում։ Բայց այլընտրանք չկա, մարդիկ պետք է հասկանան, սիրելի քաղաքացիներ, մենք հիմա ձեզ ենք դիմում եւ ասում ենք, եթե ուզում եք այս թալանի դեմը առնել, դա կլինի տեղական վճար, դա կլինի ավտոկայանատեղիների կարմիր կետագծերով այդ վճարները, դա կլինի աղբահանության վճար, դա կլինեն այլ վճարներ, տրանսպորտի գին եւ այլն, պետք է փոփոխություն լինի իշխանության, որպեսզի գանք, օրինակ, մենք կոնկրետ Մայր Հայաստանը պատրաստ է Երևան քաղաքում իշխանափոխությունից հետո եւ իշխանությունը ստանձնելուց հետո կյանքի կոչել են նախագիծը, որը մենք ներկայացրել ենք։ Ինչ տարբերություն տեղական վճարի, մեկ էլ իրենց ի սկզբանե ներկայացրած բանի հետ կապված, որ հանրաքվեին թույլ չի տալիս։ Տեսեք, իրենք ի սկզբանե որ բերել էին այդ տրանսպորտի գնի փոփոխության հարցը, այնտեղ չկար, որ փոփոխություն է կատարում տեղական վճարների մասով մեկ, այդ որոշման մեջ չկար, եւ երկրորդը, ուրեմն օրենսդրությամբ սահմանված է, որ չեն կարող տեղական վճարները դրվել հանրաքվեի, այն տրամաբանությամբ, որ դա կարող է ազդել բյուջեի մուտքերի եւ այլնի ծախսերի հետ կապված։ Հիմա այդ հարցով իրենք վեճ ունեին, որ սա տեղական վճար չի, տեղական վճար է։ Մենք էլ ասում ենք, ոչ, տեղական վճար չի, որովհետեւ դա չի սահմանված օրենքով։ Եւ այստեղ իրենք գիտեին, որ մենք հանրաքվեի ենք գնալու, իսկ մենք դա բաց էինք ասել, որովհետեւ մենք քաղաքացիներին պետք է ներկայացնեինք մեր ճանապարհային քարտեզը, երբ որ մենք ստորագրություն էինք հավաքում, մենք ասում էինք, մարդիկ հարց էին տալիս, լավ, այս ստորագրությունը որ դրեցինք, հիմա գնի վրա կազդի, մենք իրանց ճանապարհը ցույց էինք տալիս, ասում ենք, օրենքով պետք է ստորագրենք, որ այս հարցը նախագիծը մտնի օրակարգ ավագանու։ Եթե այնտեղ բացասական եզրակացություն ստանա, հետո մենք գնանք 10% ստորագրություն հավաքելու ճանապարհով եւ ի վերջո այդ հարցը դնենք հանրաքվեի։ Մարդիկ պետք է իմանային, չէ, ուր են մտնում, եւ մենք չենք խաբել քաղաքացիներին։ Ասել ենք, սա է ճանապարհը, դա կարծում եմ ամենաճիշտ ճանապարհն է մարդկանց կոնկրետ ցույց տալ ուղղություն։ Հիմա իրենք հասկանալով դա, որ մենք արդեն գնում ենք 10%-ի հավաքման ճանապարհով, այսինքն մոտ 90,000, 10%-ից մի փոքր ավել պետք է հավաքենք, 90,000-ի, իրենք փակել են ուղղակի այդ ճանապարհը, տեղական վճար են սահմանում օրենքի նախագծով, որ հիմա ներկայացրել են, որպեսզի կանգնեցնեն այս ամեն ինչ, այսինքն Նիկոլ Փաշինյանը դառնում է 25-ից 30 միլիոն դոլար տարեկան թալանի հիմնադիր կամ, այսպես ասած, հիմնական շահառու։ Հնարավոր չէ մնացած 17,000-ին, որ պետք է գումարեիք 63,000 եւս, ստորագրահավաք անել, որ իրանցից շուտ մի ոտք առաջ մնայիք։ Չէ, դա պրոցես է, դա պետք է մտնել կենտրոնական ընտրական հանձնաժողով, մի ոտք կամ երկու ոտքի խնդիր չկա, այդ նախագիծը մենք ինֆորմացիա ունենք, որ շուտվանից են դրել, իրանք ցանկացած պահ այդ նախագիծը կարող են հրատապով մտցնել եւ ասել վերջ, այդ դա չի անցնելու, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողով պետք է մտնենք ձևաթղթերի մասով, հետո դա ասեմ, որ նախատեսված էր օրենքով երկու մեխանիզմ կար, կան երկամսյա ժամկետով, եթե մենք հիմք էինք ընդունում ավագանու նիստի ներկայացած այն նախագիծը, որը արդեն ստորագրված էր, կամ եռամսյա ժամկետի գաղափար կար, համաձայն որի մենք որպես նոր նախագիծ էինք մտցնելու նախաձեռնող խմբով։ Այսինքն սենց թե նենց 2-3 ամիս դա տևելու էր։ Բայց հիմա այս ճանապարհն է ընտրել իշխանությունը եւ տեսեք, Նիկոլ Փաշինյանը իր բոլոր հանցավոր քայլերին մասնակից է դարձնում իր բոլոր թիմակիցներին, որ հանկարծ չթաթախված մարդ չմնա։ Դա կլինի Արցախի հետ կապված, անվտանգության հետ կապված, մյուս հարցերի հետ կապված, հիմա էլ ինքը հանցակից է դարձնում իր թիմակիցներին, ասում է դուք էլ եկեք այդ տուգանքի որոշում ընդունեք, այսինքն տրանսպորտի գնի թանկացնողը իրենք են, ինքն է, բայց արդեն ազգային ժողովին էլ է կեղտոտում այս պրոցեսի մեջ։ Իսկ սա իր մոտեցումն է հիմնական։ Ինչպես եք փորձելու պայքարել տուգանքի դեմ, այսինքն չտալ, որ քաղաքացիներին չվճարել տուգանք։ Տուգանքի դեմ պայքար, եթե իրենք օրենքով ընդունեցին, արդեն փաստորեն օրինական բոլոր հնարավոր ճանապարհները փակում են, այստեղ արդեն մնում է մի հարց, բոլորս լծվենք այն գործին, որ արդեն պետք է իշխանությունը փոխել։ Մեզ համար դա պազարի սկզբան է, քաղաքացիների ավելի լայն շերտի համար դա հիմա ավելի շատ պարզ կլինի եւ այն նախագիծը, որը մենք ներկայացրել ենք, հնարավոր է կյանքի կոչել միայն այն պարագայում, երբ որ նոր իշխանություն կլինի Երևանում։ Նորից դուրս եք գալու փողոց։ Մենք տրանսպորտի հետ կապված կոնկրետ բոյկոտի մասով փողոց դուրս չենք եկել։ Մենք կոչ ենք արել եւ քաղաքացիները ընդառաջ են գնացել մեր կոչին եւ բոյկոտել են եւ ավելի քան 60% այդ բոյկոտը կա, դրա համար է տուգանքի խնդիր են դրել։ Այս պահին բոյկոտը շարունակվում է իհարկե, քանի դեռ այդ օրենք կոչվածը չի ընդունվել, հետագա գործողությունները արդեն կերևան։ Մեկ տարբերությունը կասեք տեղական վճարների ու հենց այս պահին գործողի վերաբերող։ Այս պահին դա կոչվում է ուղևորց, տրանսպորտի ուղևորց։ Իրենք դա մտցնում են տեղական։ Իրենք դա մտցնում են տեղական վճարի տակ։ Օրենքի նախագծում հենց այդպես է գրված, է տեղական վճար եւ այլն, այսինքն որ հետո հիմք ստեղծեն, ասեն չէ, սա չի կարող դրվել հանրաքվեի։ Տեսեք, կարգը հանրաքվեի հետեւյալն է։ Դու դիմում ես կենտրոնական ընտրական հանձնաժողով, ստանում ես ձևաթղթերը, այդ թաղապետարաններում բացում են կետերը, դու գնում ես հանրաքվեի, որից հետո այդ ստորագրություններով այդ թուղթը արդեն ուղարկվում է կենտրոնական ընտրական հանձնաժողով, որը պետք է ստուգի այդ ստորագրությունները եւ այլն եւ ուղարկի քաղաքապետարան։ Քաղաքապետը ինքն է այդ դեպքում ըստ օրենքի որոշում կայացնում նշանակել հանրաքվեի։ Եվ ինքը այդ օրենսդրությունը այնպես են գրել, որ կարող է որոշել նաև չանցկացնել, եթե ինքը օրինակ պարզի, որ դա տեղական վճար է, կամ համարի, որ դրա համար ֆինանսավորում չի ստացել, կամ համարի, որ դա չի կարելի դնել հանրաքվեի։ Այսինքն այդտեղ էլ էինք վեճ ունենալու հաստատ, դատական վեճ ունենալու էինք, բայց հիմա իրանք այն գլխից են փակել, որովհետև հասկանում են, որ հասարակությունը, այո, զանգվածաբար մերժելու էր իրենց մոտեցումը եւ մեր նախագծին կողմ էր քվեարկելու, դրա համար էլ այդպես արեցին։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ բոլոր հարցերը քաղաքական հարթության վրա են լուծվելու։ Շնորհակալություն։ Ես մի բան էլ տեղեկացնեմ ուղղակի, գիտեք, որ Մայր Հայաստանը դատական վեճ ուներ ավտոկայանատեղիների հետ կապված կարմիր կետագծերի, այստեղ էլ մանր ժուլիկությամբ են զբաղված եւ աճպարարությամբ են զբաղված իշխանությունները, կոնկրետ պատշաճ պատասխաններ չեն ուղարկում, անընդհատ այնպես են անում, որ հետաձգվի այդ դատական որոշում կայացնելը, բայց այս գործընթացի հետ էլ արդեն գալիս ենք ոնց որ եզրափակիչ փուլ եւ մենք լրացուցիչ կտեղեկացնենք, ինչպես հայտնի է, առաջին ատյանում մենք դատը շահել ենք, իրենք վերաքննիչ են դիմել, վերաքննիչը չի ընդունել իրենց բողոքը, որովհետև պատշաճ ձևով չի ներկայացվել, հիմա հարցը վճռաբեկ դատարանի տիրույթում է, եւ այս մասով հիմա մենք սպասում ենք որոշման, անընդհատ հետաձգում են, բայց այստեղ էլ տեսեք, էլի թալանը համատեղ իրականացվում է քաղաքապետարանի եւ այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ է տեղի ունենում։ Ինձ համար պարզ է, մեր համար պարզ է շատ վաղուց բանից, ուղղակի հասարակությունը հիմա պետք է տեսնի, թե կոնկրետ Նիկոլ Փաշինյանը այդ որ թալան չի լինելու, ոչ մեկ չի պլստալու եւ այլն, թիվ 1 թալանչին էլ է ինքը, առայժմ չպլստացողն էլ է ինքը, բայց ի վերջո չի պլստա։ Շնորհակալություն։